Ասա չորս բան, որ ամեն օր հիշեցնում է, որ դու ամուսնացած ես։ Ամեն օր Հրանտը պարտադիր ինձ առավոտ ժամը 8-ից սկսած արթնացնում է, որ վայ ուշացար, վայ ուշացար, վայ ուշացար։ Առավոտյան սուրճը լինում է, որ ինքն է բերում։ Դե սուրճը ոնց հասկացանք պարտադիր է։ Դու սուրճը լավ բան է։ Մատանիս։ Սուրճ Բրազիլ։ Միշտ հիշացնում է։ Ամեն անգամ նայելուց։ Ու որ տաքսիներով էլ չես վրվրա։ Հա, հա, այդպես ասե։ Ասա չորս բան, որ պետք է անես պապա դառնալուց առաջ։ Ուֆա, լիքը փող աշխատիս։ Դու էլ լսի։ Հա, էդի կարևոր բան, հա, լիքը փող պիտի ունենաս, պիտի ունենաս մեծ սենյակ երեխու համար, ավտոդ փոխես մեծացնես ու կնիկ ունենաս։ Ասա չորս կոմենտ, որ կլսես հարց ու պատասխանը ես թողարկումը հրապարակվելուց հետո։ Ոյ, հաստատ առաջինը կլինի մենք պրոջեկտը, կգրի. «Վայ, էլի ինչ լավն էր, բայց ինչի մեզ էլ չէիր կանչել, բայց այսօր կգաս ժամը 8-ին փորձի անպայման, կապ չունի»։ Հրանտը հաստատ կգրի. «Էս ինչ լավ էր, ապրես, ես հպարտանում եմ քեզանով», տենց բաներ կգրի հաստատ։ Ադամանդ։ Մամաս կգրի հաստատ, կասի՝ ինչի տենց կռիսական հարցեր չէիր տալիս Վարուժի։ Ինչի՞ չէիր կարելուց օգնեի, բա։ Հա, եւ կգրի Հրանտի մաման նույն ինքը կեսուրս, կասի. «Ոյ, իմ աղջիկ, հպարտանում եմ քեզանով»։ Դու սիրված ես, էլի։ Լրիվ սիրված։ Ասա չորս բան, որ կուզեիր անեիր հարսանիքիդ, բայց չես արել ու փոշմանել ես։ Հարսանիք։ Չեմ արել ու փոշմանել եմ։ Դրմ տմ տմ։ Ասա երեք ձև, որ ամուսինը դիմում է քեզ։ Իմ սիրուն, անթերիս, իդեալականս։ Երևի մի հատ է լուրջ։ Անթերիս կլինիկան ունի պատրաստած նվեր, ուրեմն հենց ամուսնուդ համար։ Բարբեր Պրո փաթեթն է նվիրում ձեզ, կարող ես օգտագործել, նվիրել ամուսնուդ։ Կարամ նայեմ։ Կարաս նայես։ Ոչինչ չէ, Հրանտ, որ նայեմ։ Ոչ լինի Ալեքսանդրի լինի։ Նրանց սիրունա չեմ ուզում բացեմ։ Օ։ Հրանտին հաստատ դուք կգա։